Երկարատև ամիջ եմ անում, ինչպես միշտ պետք ա սկսել իզումրունդերը հաշվելուց, գնացինք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, սյո ես հատվածում ամենիշ նորմալա, ամեն մեկ ավաշվեք չգիտե էլի, որ զեմնում չգիտե միջ եմ անդրդստուգում, բայց ամենակարևոր բաներն էլ պետք ա ստուգել, հեն էլ գրքեր ստեն, այս ամենակարևոր գիրքն էլ ստե, ու վերջ, մնաց բարձրանք վերև տեսնեք ինչ են գնում, ես ով անդուրը թաղում, գալիս եմ, գալիս եմ, գնանք տենանք, յա, պոստատան, գյուղապետ նամակ է ստացել, ինչ նամակ եմ ստացել, ես ավերցրու ձրերը, հլտու տենամ, լավ ես ես կգարդամ, գյուղապետ շատ կարևոր ա հիմա կարդա, լավ հասկացա կգարդամ, հաջող, լավ կարդակ տենակ ինչա, Հողաշեն գյուղի գյուղապետ, խնդրում եմ ձեզ, որ դուք ուղարկեք ձեր ամենալավ մրցաշավի մասնակցին, որպեսզի Երևանի մոտակայքում կատարող մրցաշավին մասնակցի, մրցաշավին, լավ, տերակում եմ կանչում։ Ուայ, գլուխը սոնցաց հավում, լավ եք գոնի մի անգամ նորմալ կնեցի արնասնող չկար, չնեց ես իշտ տորնըք ձայներ է գալիս, կարող էլի, կատում ատոյ է հավակր, Սաբա, Սաբա, ես է ինքեց կանչում, յուղապետ, ինչ է էլ, Սաբա, կարջ ասաց, կո մեկենան նորմալ աշխատում ա? Հա, իմ մեկենային ինչ է եղել աշխատում ա? Հա, դե շատ լավ ա. Ինչ է գյուղապետ, ինչ-որ խնդիր կա, կարող ա մեկենայիս հետ ինչ-որ բանա դարել? Հա, գյուղապետ? Չէ, Սաբա, ոչ մի բան էլ չի դարել, ավելի լավ որ աշխատում ա. Չէ, դե ինձ թվում ա աշխատի, որը չնայած մի ամիսը չեմ քշում, հլի մի ամիս չարտենք մի քանի ամիսներ. Հա, լավ, լսի, Սաբա. Մրցաշավորդ ա ինձ պետ գտնել, որ գնա մրցույթին մասնակցի, ու քանի որ գյուղում նորմալ մեքենա չկա, քոնով կգնա, քոնը այդ մրցույթների մեքենաների նման ա. Հենա, թող բաքսյորիկը մասնակցի. Բաքսյորիկը երեխա ա. Ա, ճիշտ ես ասում գյուղապետ, համել ես կատակ է անում, ի՞նչ բաքսյորիկ, պարզ չի որ ես պտի մասնակցեմ, ուրիշ տարբերակ հաստատ պետք չի որ լինի. Ա, ճիշտ ես ասում, ես էլ եմ մտածել, որ դու մասնակցես, բայց դու անչափահաս ես. Հա, ինչ անենք, որ անչափահաս եմ, եթե մեր գյուղն էլ այդ մրցույթի մասնակցում, ուրեմն այդ մրցույթում ամեն ինչ թույլատրվում ա. Չնայած եթե ես ճիշտ ասում, չնայած պետք ա մտածել. Հա, գյուղապետ, մտածեցիր? Լավ, համաձայն եմ, դու գնա. Միչև դու մեկենատ պատրաստես, ես միատ գնամ տենամ ինչ եմ անում։ Լավ, գյուղապետ, դու կարաս ուղևորվես արդեն, կամ լավ հլսպասի տենամ մեկենաս աշխատումա, թե չէ։ Տեսնենք, տեսնենք։ Հա, ոչ ինչ, էլի որ նորմալ ա, բայց մի քանի գործ կա ուրեն անելու, դրանք էլ անեմ ու գնանք գյուղապետ, շատ լավ Սաբա, դե չգիտեմ գյուղապետ, մի քանի գործ կա, բայց կա աշխատի չէ, հա բա ոնց հեսա գործիքներս վերցնեմ, ստեղ պետքա որ կլուչ լինի, ուր է էտի, հա հեսա, դե հեսա այդ սա հարցերը կլուծեմ, շատ լավ որ մրցարշավի ենք մասնակցելու, մրցարշավը գոնք արա չէ, հավա բա ինչ է, հայա գիտեմ կատակի մանում,
Լավ, գյուղապետ, ես գնամ տեսնեմ ինչ եմ անում, դու էլ բանըրա, անցի արդեն քո գործերին, որը քիչ էր մնում խփեի, ըհը. Լավ, Սաբա, նայես եկելացի, դու էդ գործերով անցի. Լավ, գյուղապետ, մի ժամից բանից կգաս, որ արդեն գնենք, ես հիմա տեսնեմ ինչ եմ անում. Լավ, հասկացա. Մնում է հասկանալ, թե ինչ պետք է անել. Այս պահույսակս ինչի բացեցի. Ես հատված մի քանի գործ կա, լավ, հասկացա ինչ պետք է անեմ, հեսա գնեմ ատերյալների հետևից. Վերջ, պրծանք. Յա, գյուղապետ, ես լավ է եկար. Ես էլ ուզում էի գայ քո հետևից, դե նստի գնացինք. Յա, Սաբա, ինչ ես մտածում, կհաղթենք, թե չէ? Այ մարդ, դե արի ես մարդում բացատրի, բա որ գնում եմ հասնեմ ընդե, հո չեմ պարտվելու. Մա ինչ եք անելու? Այ մարդ, մի խոս, այլ է առանցինը ճանապարհը քարքարոտ է, ընդե ճանապարհը շատ նորմալ է, լավ էլ կգնեմ. Եվ այսպես, բարի գալուստ ամենամյա մրցաշար, որտեղ պայքարում են տարբեր մեքենաներ, եկեք տեսնենք, թե ովքեր են այստեղ, առաջին մեքենայի վարորդն է, այս գազան մեքենայի վարորդը, գազարագույն գազանը, երկրորդ մեքենան վարում է Կամչատսկին, չնայած մեքենան այդքան էլ լավ վիճակում չէ գտնվում, բայց հուսանք Կամչատսկին կկարողանա բարձր տեղել գրավել. Իսկ հիմա եկեք անցնենք առաջ, այս գժուկ մեքենայով գժուկը դժվար թե մասնակցի, քանի որ նա ունի հոգեկանի թուղթ. Իսկ այս մեքենայի վարորդն է Դոլարը, ով եկել էր ոսկեգույն մեքենայով և նոր մասնակից Սպն, իր գազան մեքենայով, տեսնենք թե ինչ ցուցանիշներ կցուցաբերին այս մրցաշարի ժամանակ, և մեր ամենամյա հաղթող Խակերը, ով այդպես էլ իր դեմքը ցույց չտվեց, և ինչպես միշտ գտնում էր երկու զույգ եղբայրներ թիկնապաների հետ. Իսկ այս միջոցառումը մեզ մոտ կսկեն մեր շատ սիրելի ոստիկանները իրենց մեքենաներով և իհարկե վերտալյոտով, և այսպես քիչ անց մենք կսկսենք խաղը, իսկ խաղը կվարեմ ես, Պանդաս, այո, դե ինչ, շատ շուտով մենք կսկսենք, կխնդրեինք ավելի ակտիվ լինել, քանի որ մի քանի վարքյաններից սկսում է խաղը, դուք պատրաստ եք, 3, 2, 1, գնացինք, և ինչպես տեսնում եք Սբ-ն շատ արագ կարողանում է գնալ առաջ, սա նոր ցուցանիշներ է, այդպես են կարծում շատերը, բայց մենք գիտենք Խակերի տակտիկան, նա սկզբից թողնում է, որ բոլորը անցնեն, իսկ հետո գրավում է բոլորի տեղը, նա շատ արագ է շարժվում, տեսնենք Սբ-ին կհաջողվի նրան առաջանել, թե ոչ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ է կատարվում Խակերի մոտ, Խակերը կարողացավ անցնել Սբ-ին, սա շատ զարմանալի չէր, քանի որ Խակերը միշտ էլ կարողանում է բոլորին անցնել, սա Խակերի ամենասիրած քայլերից է, դե իսկ Սբ-ն շուտով կկարողանա հասնել նրա հետևից, եթե շարունակի նույն տեմպերով, չնայած մի փոքր պետք է մեքենան արագացնել, տեսնեք թե ինչպես է Սբ-ն ասում այս վտանգավոր թունելով, և Սբ-ի մոտ շատ գեղեցիկ է ստացում, սա ուղղակի ապշեցուցիչ է, դե իսկ Կամչատսկին դեռ նոր է սկսում մեքենայով գնալ, քանի որ մեքենայի մի հանիվը չկա և մեքենան շատ դանդաղ է շարժվում, և այս անգամ նույնպես դժվար թե Կամչատսկին կարողանա մեծ բաների հասնել, իսկ մեզ մոտ Դոլարը արդեն առաջ է անցնում, նա գտնում է այս պահին դրությամբ 3-րդ տեղում, տեսնենք թե ինչ կանի նա, նրա մեքենան ստացավ հատուկ դեֆեկտ, որի պատճառով մեքենան թեք է շարժում, կկարողանա արդյոք Դոլարը դուրս գալ այս խնդրից, թե ոչ, նրա բախտը բերեց և թեքվեց այն կողմ, որով որ մեքենան էր, և տեսնենք թե ինչ է կատարվում, կկարողանա արդյոք նա այսպիսի թեք ուղությամբ անցնել վտանգավոր թունելը,
Դեվ ամենազարմանալի սա է, տեսնենք թե ինչ կլինի։ Եվ նա չկարողացավ ասել եւ ընկավ ջուրը, սա ուղղակի ապշեցուցիչ է։ Այդ նույն ճանապարով գնում էր նաեւ գազան մեքենան, բայց շլացուցիչ քայլերից հետո նրա մոտ հաջողվեց դա շրջանցել։ Տեսնենք թե որտեղ է հասել ՍԲ-ն։ Ինչպես մենք կարողացանք հասկանալ, ՍԲ-ի մեքենան ինչ որ դեֆեկտ ունի, դրա պատճառով ՍԲ-ն շատ արագ չի կարողանում վարել, բայց մենք դեռևս չենք հասկացել, թե որն է այդ դեֆեկտը, եւ կարծես թե հասկացանք, ՍԲ-ի մեքենան 1-1 կանգ է առնում, բայց ոչինչ, նրա մոտ կհաջողվի առաջ գնալ, եւ տեսնենք թե ինչ կլինի ուղիղ ճանապարհի ժամանակ, կկարողանա ՍԲ-ն հասնել դժողքի մեքենան վարող խակերին, թե ոչ, եւ այսպես ՍԲ-ն սկսում է ահավոր արագ գնալ, դա շատ լավ է, նա շուտով կհաղթի, եւ նա կարողացավ ասել խակերին, սա ուղղակի ապշեցուցիչ է, եւ այո, ՍԲ-ն կատարելով մեքենայից հիասքանչ ցածր կարողացավ հաղթել։ Այո! Միրոպե, դեց արդար չի, ինք անչապասա! Անչապաս լինելը ընդհանրապես խնդիր չի, մեր մրցույթում ամեն ինչ հնարավոր է! Լախ կարա կրվեցի, լախ ոչ ինչ, դուք էլ պատասխան եք տալու! Ապրես ՍԲ-ը դզեց! Տենում ես գյուղապետ ջան, ոնց հաղթեցինք, բա մեզ ինչ են տալու? Դե իսկ հաղթող թիմը ստանում է ամենաուժեղ մրցանակը, հասարակ Ռուբիկ կուբիկ, կարող եք վերցնել ձեր նվերը, ինչ, հա՜։